Առավոտյան ժամը 8-ին Ստեփանակերտում հայտարարվել է օդային տագնապ, ծայրամասային փողոցներից մեկում ադրբեջանական ուժերը կիրառել են սմերջ տիպի ռեակտիվ համակարգ։ Ավերվել է մեկ բնակելի տուն, հարվածից ամբողջությամբ փլվել է հարակից շինությունը եւ վնասվել մեկ ավտոմեքենա։ Տանտերը եւ հարևանը վիրավոր են եւ տեղափոխվել են բուժ հաստատություն։ Պաշտպանության բանակը հատկապես թեժ մարտեր է մղել Ասկերանի շրջանի ավետարանոց, Սղնախ եւ Ակնաղբյուր հատվածում։ Թշնամին ունի կենթանի ուժի մեծ կորուստներ։ Պաշտպանության բանակի հակաօդային պաշտպանության ուժերն առավոտյան ոչնչացրել են թշնամական հերթական բայրակթարը։ Կեսօրին մոտ թշնամին սմերչով նորից հրթիռակոծել է Ստեփանակերտը Շուշին։ Մարտակերտի վրա էլ թշնամին կիրառել է ռազմական ավիացիական ավերածություններ, տուժածներ չկան։ Թշնամու կիրառած ռազմական ավիացիայից հետո Պաշտպանության բանակը հրապարակեց Ադրբեջանի Բարդա ու Գյաջնա քաղաքների ռազմական նշանակետերը՝ բրիգադներ, գումարտակներ, դիվիզիաներ, այդ թվում զենիթահրթիռային։ Թշնամու Պաշտպանության նախարարության մարտական կառավարման կենտրոնը, ներքին գործերի առանձնահատուկ նշանակության բրիգադը։ Մանուիլցյան ժամը լրատվական։